ճանաչման գործընթաց եւ վարձերի ճիշտ որոշման գործընթաց։ Իրատեսական պլանավորումը որն էր, կոնկրետ ինձ համար եւ շատ համալսարանականների համար վիրավորական էր, որ մեկ էլ սեպտեմբերի 1-ին ամբողջ մամուլը գրում է, որ համալսարանում 300 տեղ, 400 տեղ, 500 տեղ թափուր է մնացել։ Դա իրականում թափուր էր մնում այն պատճառը, որ հայտարարվում էր տեղեր, որոնք նախապես գիտեինք, որ մեկը այդքան դիմորդ չի լինելու։ Մենք իջեցրեցինք թվերը ոչ միայն այնքան, որ ունենանք, որ պլանը կատարենք, այլ նաև որպեսզի ունենանք համեմատաբար որակյալ ընդունելություն։ Համեմատության համար ասեմ, որ անցած տարի ես հաշվել տվեցի 10 եւ պակաս միավորով ընդունվածների տիպը եւ այս տարի երկու անգամ պակասել է տիպը, այսինքն ընդունվողների քանակը պակասել է, ու բնական է ցածր միավորներով ընդունվողների հաշվին, որը համասանի համար ես համարում եմ դրական միտում։ Վարձերի մասով անցած տարի հոկտեմբերից սկսել են քննարկումները վարձերի որոշման։ Եվ եթե փնտրեք YouTube-ում կգտնեք անցած տարվա հոկտեմբերի իմ հանդիպումը Պանասիրության ֆակուլտետում, հանդիպման պատճառը հայոց լեզվի եւ հայ ժողովրդի պատմության առարկաների ոչ պարտադիր լինելն էր նոր օրենքում, այդ առիթով ես հանդիպում էի Հայ Պանասիրության ֆակուլտետում ուսանողների եւ դասախոսների հետ, հանդիպումը փակ էր, բայց հանդիպումից հետո լրագրողների հարցերին պատասխանել մոտ 45 րոպե։ Եվ այդ ընթացքում եղել է նաև հարց ու պատասխան կապված ուսման վարձերի հետ։ Այսինքն հոկտեմբեր ամսին արդեն քննարկումներ համալսարանում կային, արդեն դեկաների հետ եղել էին քննարկումներ։ Մարտի 12-ի գիտական խորհրդի նիստում համարյա միաձայն, ընդամենը 2 ձեռնպահ է եղել, որոշվել է այս վարձաչափերը։ Երբ որ այդ ժամանակ ինձ հարցնում էին, բա չեք վախենում, որ դիմորդ չի լինի, բա սենց բանց, ես ասում էի կլինի, բայց անկեղծ ասեմ, իմ մոտ էլ արդեն կասկած կար, բա կարող է հանկարծ, մանավանդ որ համավարակը արդեն սկսվել էր։ Բայց մայիս ամսվա վերջին, երբ համավարակը իր ամենաշատ ժնդորտի համավարակ, այլ համավարակի հետևանքով տնտեսական սահմանափակումները ամենախիստն էին դեռևս, շատ ու շատ տնտեսվարողներ կասեցրել էին գործնեությունը, այդ ժամանակ եղավ 4060 դիմում այդ վարձերով ընդունվելու, ընդ որում դիմումների կեսը ամենաբարձր վարձով մասնագիտությունին գծով էր։ Եվ հիմա, երբ որ կատարվել է ընդունելությունը եւ մարդիկ ստորագրում են պայմանագրեր այդ վարձով սովորելու, մի շարք լրատվամիջոցներ, քաղաքական ուժեր, առանձին պատգամավորներ սկսում են խոսել վարձերի բարձր լինելու մասին, ես համաձայն եմ, որ շատերի համար դա բարձր է, բայց կա երկու կողմ, մեկը ծառայություն է մատուցում, մյուսը ծառայություն է ստանում։ Ընդ որում, մեր առաջարկած ծառայությունները մենաշնորհային չեն, մեր բոլոր մասնագիտությունների գծով կան այլ առաջարկներ, թե ավելի ժան, թե ավելի թանկ, մարդիկ կարող են ընտրել, եթե ընտրել են այս գնով այս մասնագիտությունը, ուրեմն դա իրենց ձեռը տալիս, ուրեմն իրենք այդպես են ուսում։ Վարձերի հետ կապված նաև ասում են զեղչեր շատ արեք, ես ձեզ հիմա բացատրեմ երկու օրենք, ոնց են ազդում մեր վրա։ Մեկը բարձրագույն կրթության մասին օրենքն է, ըստ որի մենք պետք է վճարովի ուսուցման գումարների 7%-ը որպես զեղչ տրամադրենք ուսանողներին, մենք դա անում ենք, ընդ որում մենք դա արել ենք միշտ։ Կա մյուս օրենքը, հարկային օրենսգիրքը, որն ասում է, որ կարող ենք ուսման վարձից զեղչ տրամադրել վճարովի համակազմի
10%-ին վճարովի համակազմի 10%-ին որպեսի զեղ չանես եւ 7%-ն էլ ծախսես, ուրեմն միջինում 70%-ի զեղ չանես ամեն ուսանող, այդ ուսանողներին ու որ զեղ չես անում։ Մենք դրա փոխարեն տարիներ շարունակ զեղ չենք անում ավելի մեծ թվով ուսանողների, բայց ոչ թե 70%, այլ 20-ից մինչև 50%։ Որոշ դեպքերում նաև 100%։ Դա ասենք քարոյրա պատրաստի մասնակիցներն են, այդ կան, այդ կատեգորիա, որ 100% զեղ չունենք։ Այսինքն անվճար ուսուցում ենք կազմակերպում։ Իսկ ինչ է լինում այդ 10%-ից ավել ուսանողներին զեղչելուց հետո։ Եթե մենք 10%-ից ավել ենք զեղչում, ապա այդ ավել զեղչածը որին չես կարում անջատես։ Դու օգնի թող անջատեն։ Ուրեմն եթե 10%-ից ավել ենք զեղչում, ապա դա լինում է այդ ուսանողի համար եկամուտ, եւ մենք որպես հարկային գործակալ պարտավոր ենք նաեւ վճարել նրա հարկերը։ Այսինքն եթե մենք օրինակ 100 միլիոն ավել զեղչ ենք անում, ապա դրա դիմաց մոտավորապես 30 միլիոն վճարում ենք պետական բյուջե։ Գիտե կոնկրետ թվերով ասենք, այդ գերազանցումը տարեկան մոտավորապես 50 միլիոնի չափի է։ Այսինքն զեղչ արեք, զեղչ արեք, էլի զեղչ արեք, դա նշանակում է բացի զեղչը նաև ծախս արեք։ Ես պատրաստ եմ պատասխանել ձեր հարցին։ Համեցեք։ Ազատություն, Անուշ Մկրտչյան, պարոն Գևորգյան, այդուք որ խոսում էիք ուսման վարձերի մասով, նշեցիք, որ հոկտեմբերին, այսինքն անցած տարի, այո, այդ հարցը քննարկվել է, բայց արդեն 2020 թվականի գարնանից կորոնավիրուսի պատճառով սկսվեց դասապրոցեսի այլ ձևաչափ, հա, օնլայն դասերի անցան երեխաները, հիմա դեռ անհասկանալի իրավիճակ է, ամսի 15-ից նոր միանալու են մյուս ուսանողները։ Տեսեք, դուք ասում եք, որ արդեն ի սկզբանե նման բան որոշվել է, վերում եք ձեր օբյեկտիվ պատճառները, բայց ձեր կարծիքը պարզապես կուզեի։ Արդյոք չեք կարծում, որ այս հիմա ստեղծված իրավիճակում բարոյական տեսանկյունից, մարդասիրական տեսանկյունից այդքան էլ ճիշտ չէ բարձրացնել վարձը, քանի որ ամբողջ ուսումնական պրոցեսի արդյունավետությունը հիմա հարցականի տակ է։ Այսինքն դեռ երեխաները նորմալ չեն հաճախում, դեռ հարց է նորից կանցնեն հեռավար կրթության թե ոչ, այսինքն զուտ արդյունավետությունը կրթության այս պահի դրությամբ հարցականի տակ է։ Կրթության արդյունավետությունը հարցականի տակ կամաց-կամաց չի լինի արդեն, որովհետև այն թերությունները, ինչ որ ունեինք անցած կիսամյակ, այս տարի շտկելու ենք, մասնավորապես բոլոր այն առարկաները, որոնք որ պահանջում են արկա շփում դասախոսի հետ, լինելու են արկա բոլոր կուրսերում։ Այդ մեկ, երկրորդ, ուսման վարձը այնպիսի բան է, որ չի կարելի ամեն օր փոխել, իջացնել, բարձրացնել։ Ինչ վարձով ուսանող ընդունվեց, այդ վարձով ավարտում է։ Իսկ այս նոր վարձերը վերաբերում են միայն առաջին կուրսեցիներին։ Մեկ, հիմա դուք այդ բառը օգտագործեցիք, խնդրեմ միշտ չօգտագործեք, բարոյական խրատներ չտակ։ Եկեք խոսենք օրենքներից։ Հա չէ, դուք ասիք ավելի բարոյական է բան, եկեք դուք ինձ նշեք, թե ինչն է էժանացել այս ընթացքում։ Այս համավարակից հետո ինչն է էժանացել։ Օբյեկտիվ չեք համարում նաև այն քննադատությունը, որ շատ մարդիկ էլ կորուստներ են գրել այս ընթացքում։ Ես հիմա կթվարկեմ համարսանի կորուստները։ Հիմա թվարկեմ համարսանի կորուստները այս համավարակի հետ կապված։ Ուրեմն չստացած գումարներ մոտավորապես 180 միլիոն։ Ինչից է դա բաղկացած։ Ուսման վարձերի պարտքեր։ Այս կիսամյակ մենք 40 միլիոն ավել զեղչ են կարել, քան անցած տարի այս կիսամյակին։ Այդ 40 միլիոնն էլ իր հերթին բերելու է եւս 10 միլիոնի կարգի հարկ պետ բյուջե։
Չենք գանձել ծաղկաձորի բազայի, չենք չի աշխատել ծաղկաձորի բազան։ Չաշխատելով հանդերձ, մենք նաև ծախսենք կարել հենց համավարակի հետ կապված։ Մենք կարող ենք պետությունից պահանջել լույսի, ջրի, բան եւ այլ փողերը, մոտավորապես 5 միլիոնի կարգի փողը։ Չենք վերցել, համալուր դա էլ բաց են 5 միլիոնը, որ մենք տվել ենք համավարակի դեմ պայքարի օգնության ֆոնդին, դա եւս մեր օգնությունն է համավարակին։ Տվել ենք 1 միկրոավտոբուս, դա էլ մեր օգնությունն է համավարակին։ Չենք տարածքի բարձակալության փողերը չենք ստացել, մոտավորապես 9 միլիոն։ Ուսանողական հանրակացանի գումարները չենք ստացել։ Ավելին ասեմ, մենք հիմա ստիպված ենք որոշ ուսանողների համար հարկ մուծել պետությանը, բացատրեմ ինչու։ Մարդը մարտ ամսին դուռը փակել գնացել է տուն։ Չի ասել, որ ինքը էլ չի ապրել այդ հանրակացանում։ Մենք էլ դուրս ենք գրել վարձ իր համար, դուրս ենք գրել, ուղարկել ենք։ Հիմա դիմում է գրում։ Այդ վարձը զիջում ենք, ասում ենք լավ, չես մուծել, լավ է սա։ Նո լավ չես արել, բայց չես մուծել, անցավ։ Բայց մենք արդեն պետությանը գրել ենք, որ այսքան վարձ պետք է հավաքենք, դրա հարկնել ենք մուծում։ Մարզասրահից տարեկան մենք այս մարտ օգոստոս ամսին անցած տարի 31 միլիոնի գումար ենք գանձել։ Այս տարի ընդամենը 10 միլիոն։ Այս վերջը սկսել են ֆուտբոլ խաղալ այնտեղ, դրա վարձերն ենք գանձել։ Կան 21 միլիոնը տեղ են կորուստ ունեցել։ Հյուրերի տունը մոտ 3 միլիոն կորուստ են ունեցել։ Բավական մեծ ծախսեր ենք արել կապած ջերմաչափում, ալկոգել, այս կողմ, այն կողմ, պլյուս հիմա մի բան մեծ ծախսի մասն էլ ասեմ, ուրեմն մենք 6 ամսվա ընթացքում ծախսեցինք մեր մի տարվա համար նախատեսված տեխնիկայի փողերը, որովհետև պետք էր համակարգիչ, նո նոթբուք, որ տային դասախոսին, կամերա, ականջակալներ եւ այլն։ Հիմա ես սպասում հոգաբարձության խորհրդի հաջորդ նիստին, որ բյուջեն փոփոխություն անեմ, որովհետև էլի է պետք այդ կարիքները բավարարելու համար։ Այսինքն բավական ծախսեր նաեւ մեր մոտ է առաջացել։ Հիմա անցած տարի կային մարդիկ, որ ասում էին, բա մեր պայմանագիրը հերավար ուսուցման համար չէ, ասի ճիշտ եք ասում։ Ես պատրաստ եմ ձեր գումարը հետ տալ եւ ձեր գործերն էլ հետ տալ։ Գնացեք, գտեք համասան, որտեղ արկա ուսուցում է, նստեք դասերին։ Ամբողջ աշխարհն է անցել դրան։ Եվ որևէ մեկը բարձր չի ճիճել։ Եվ ելի եմ ասում, համավարակի հետ կապված որևէ տնտեսվարող իր ծառայության գինը չի ճանաչում։